Ջան, ինչպես եք այս ծրտին դիմանում, ասեք տեսնեմ։ Մեզ մոտ էլ արդեն ձմեռային արձակուրդները վերջացան, այսօր հունվարի 5-ի առավոտն է։ Ես այս փոքրիկ մարդուկը, ով հազիվ է բռնում անձրևանոցը, գնում ենք աղջկաս բերենք մանկապարտեզից։ Ուրեմն ձեզ հիմա ցուցադրեմ ինձ համար ամենագեղեցիկ օրացույցը 2021 թվականին։ Ահա այն աղջիկաս դպրոցի օրացույցն է 2021 թվականի, քանի որ դպրոցը համարվում է Սանոյ Էքզուպերի անվան դպրոց և իհարկե չէր կարող օրացույցում չլինել փոքրիկ իշխանի պատկերը։ Ահա և իմ աղջինակը, թե անցած տարում էր գլխավոր սիմվոլը հանդիսանում օրացույցի փոքրիկ իշխանը, ինչպես նաև այս տարի նույնպես։ Ահայն։ Սա էլ արդեն անցած տարվա օրացույցն է 2020 թվականի արդեն։ Այսօր արդեն հունվարի 6-ն է։ Հունվարի 6-ը հայ առաքելական եկեղեցի նշում է Հիսուս Քրիստոսի Սուրբ Ծննդյան ու Աստվածահայտնության տոնը։ Մշտապես այդ օրերին մատուցվում են բոլոր առաքելական եկեղեցիներում ճռռակալույցի Սուրբ Պատարագ։ Տարվա ընթացքում մատուցվում է այն 2 անգամ՝ առաջինը Սուրբ Ծննդյան տոնի ժամանակ և երկրորդը Սուրբ Հարության տոնի ժամանակ։ Ըստ մեր եկեղեցու, Սուրբ Ծննդյան նախորդ 1 շաբաթը պահոց շրջան է, այսինքն բոլորը պետք է պահպանեն Պաքի կանոնները՝ դեկտեմբերի 30-ից մինչև հունվարի 5-ը։ Պետք է ժամանակ օգտագործեն բացառապես բուսական ծագում ունեցող սնունդ։ Սուրբ Ծննդյան տոնը սկսվում է հունվարի 5-ի երեկոյան և շարունակվում կեսգիշերից հետո։ Եվ հունվարի 5-ի երեկոյան բոլոր եկեղեցիները մատուցում են ճռռակալույցի Սուրբ Պատարագը։ Ճռռակալույս նշանակում է ճրակ, այսինքն մոմ, վառել, լուսանել։ Այդ օրը 2 մարտիկ եկեղեցուն վառած ճրակներ իրենց մոմերը իրենց հետ տուն են տանում։ Այն խորհրդանշում է Աստվածային լույս նորությունը։ Քրիստոս ծնվավ և հայտնեցավ, մեզ և ձեզ մեծ ավետիս։ Շնորհավոր Սուրբ Ծնունդ, սիրելիներս։ Իսկ այս մայրամասվածածնի սրբապատկերն էլ նվեր ենք ստացել Լուրդից։ Լուրդը գտնվում է Ֆրանսիայի հարևարևմուտքում և հայտնի իր ապշեցուցիչ սրբավայրերով։ Ասում են, որ մի տարի 1958 թվականին մայրամասվածածինը հայտնվել է մի երիտասարդ աղջկա, և այդ օրվան սկսած բոլոր ուխտավորները գնում են այնտեղ բուժվելու նպատակով։ Մի քարանձավ կա, որ ասում են, եթե այդտեղ ջրում լողանաս կամ ջուրը խմես անգամ, կարող ես բուժվել, դե չգիտենք ինչքանով է այն հավաստի, թե ոչ, բայց ամեն դեպքում, եթե ինչ-որ մի բանի հավատում ես, կարծում եմ հավատքը իզորու է ամեն ինչ շտկել ու բուժել։ Աղջիկներ ջան, հիմա էլ կպատրաստենք բրնձով և չամիչով փլավը։ Ավելի հարմար կլինի, որ բրինձը վերցնեք բասմատի տեսակի բրինձը, քանի որ շատ սպիտակապալ և ավելի համեղ է ստացվում։ Ուրեմն վերցրել եմ 2 բաժակ բրինձ, կավելացնեմ, կլվանամ և կավելացնեմ ջուրը 4 բաժակ և կթողնեմ, որ խաշվի։ Իսկ այստեղ կարագով կտապակեմ չամիչները նախորոք լվացված և իրանց վրայի պոչիկները հեռացված։
Բրինձը այստեղ արդեն պատրաստ է, հիմա կչրկամեմ, ահա, և կավելացնեմ չամիչը իր հյութով, այսինքն կարաքով։ Վերջ, մնում եմ միայն ավելացնել աղ և մեր համեղ ընթրիքը պատրաստ է։ Եվ քանի որ ընդունված է սուրբ ծննդի սեղանը լինի չրերով, չամիչով փլավ, ձկնեղենի որևէ տեսակ և անպայման կարմիր գինի, մեզ մոտ մնացել էր մեկը, անպայման այսօր ես ու ամուսինս կմպենք, ասեմ, որ սա Բորդոյի գինին է, շատ եմ հավանում հենց Բորդոյի տեղական գինիները։ Ամուսինս էլ նոր վերադարձավ տուն, երեխաներն էլ այսպիսի սուրբ ծննդյան շնորհավորանքով կինդրից շոկոլադներ և իր համար օծանելիքա գնել, շատ լավն էր հոտը, ասեմ։ Ինձ մոտ արդեն սուրճի ժամը և այս անգամ վերցրեմ սուրճից հետ վայելելու այսպիսի օրգանիկ բնական թխված քաբլիտներ, ամբողջը սև շոկոլադով է պատված, առանց ավելորդ կոնսերվատների և հնարավորն ես քիչ կիլոկալորիականությամբ։ 3 թխված քաբլիտի մեջ կա 151 կիլոկալորիա, այն պատրաստված է ամբողջությամբ ցորենի ալյուրից, 100% անոթ շոկոլադից բնական, շաքարավազի փոխարեն օգտագործված է շաքար եղեք, բնական կարագ և բուսայող, մի պտղունց աղ, փխրեցուցիչ և կիտրոնի հյութ։ Այսքանն էր իր բաղադրությունը, կարծում հնարավորն է առողջ է, քան սովորական թխված քաբլիտները։ Ուրեմն ֆրանսիացիների ամենասիրելի հատվածն է ապեղեցիվ, իրենք շատ են սիրում միջև հիմնական կերակուրին անցնելը, նախորդող այսպիսի որևէ պատար խորտիկներ փորձել որևէ խմիչքի զուգակցությամբ, դա կլինի երշիկ եղեն կամ տապակած պանիր, անգամ ձիթապտուղ, չիպսեր, ընկուզեղեն, գետնանուշ, պիստակներ, դա ընտրում եք դուք կախված ձեր հյուրերի նախասիրությունից։ Իսկ ինձ մոտ ապեղեցիվը այսօր ուներ այսպիսի տեսք։ Այս հատվածը շատ կարևոր է իրենց համար, որին հաջորդում է հիմնական կերակուրը, այնուհետև դեսերտը, որևէ քաղցր մի բան։ Ես անցայմ տնային գործերի, պետք է շալուսը լվանամ, լվանում եմ սպունգի օգնությամբ, հատ առ հատ, կրեմանման սպիտակ այս ժավելանման մաքրող հեղուկով, ասեմ, որ էֆեկտը ընտիր է։ Գործերից վերջացրեցի և հիմա ժամանակն է զբաղվել իմ դեմքի խնամքով, շատ բան չեմ արել, քանի որ երկու օր չեմ դիմահարդարվել և մաշկս նորմալ վիճակում է, լվացվել եմ և հիմա պատրաստում եմ խոնավացնել այս դիմակով։ Ուրեմն սա Իվ Ռոշեից է, այս դիմակը խոնավացնում է ինտենսիվորեն ձեր մաշկը, կարող եք օգտագործել շաբաթական երկու անգամ։ Միանգամից փոխում է ձեր մաշկը, կարծես ցկված լինի և միանգամից թարմությունը զգացվում է ու փափկություն, այնպես որ այն մարդիկ, ովքեր ունեն չոր և հակված էր չորանալու թե փոթվելու, հատկապես ձմռան օրերին, խորդ կտամ, որ սա էլ օգտագործեք, եթե կհավանեք, չգիտեմ, համենդեպես ես շատ եմ հավանում։ Իվ Ռոշեից փորձում եմ հիմնականում խոնավեցնող բաները, դեկորատիվ կոսմետիկան այդքան չեմ հավանում։
դիմակը թողում եք ընդամենը 5 րոպե։ 5 րոպեան զգացաք, որ այն ներծծել է, ինչքան որ ներծծել է, բավական է։ Իսկ այս ավելորդ հատվածը վերցնում ենք այսպիսի բամբակի սկավառակ։ Եվ այս ավելորդ շիճուկը հեռացնում ենք դեմքի վրայից առանց լվացվելու, միայն բամբակի նուրբ շարժումներով, ահա այսպես։ Այդ ավելորդ շիճուկը մեզ էլ հարկավոր չէ, ինքը իր գործը արել է, ինչքանով որ ձեր մաշկին հարկավոր էր, ինչքանով ձեր մաշկը կարիք ուներ խոնավացման, այն ներծծել է։ Ես գոհեմ, կարծես փոքրիկ երեխայի դեմք լինի, այնքան փափուկ է, ուստի ավելի մաշկը ցնկված ու առողջ տեսք ունի։ Այն մարդիկ, ովքեր ունեն ալերգիաներ կամ իրենց մաշկը հատվածը շուտ կկռվելով, որ չեմ դա որ փորձեն այս դիմակը։ Այսպես սիրելիներս, ես էլ իմ օրվա ամփոփումը, այսքանով կավարտեմ իմ այսօրվա վլոգը։ Հուսամ, որ դիտեցիք մինչև այս պահը և հավանելով դիտեցիք ամենակարևորը, իսկ եթե հավանեցիք, անպայման դնում եք լայք, որպեսզի ոգևորեք ինձ և հաջորդ տեսանյութը էլ ավելի շուտ հայտնվի ալիքում։ Բոլորիդ մաղթում եմ ցտեսություն, օրվա հիանալի շարունակություն, իսկ եթե մեզ նման այսպես ուշ է արդեն ժամը, ուրեմն օրվա լավ ավարտ, բարի գիշեր։